Մի դեպքում մուտք արտասահմանյան շուկաներ, մյուս դեպքում նոր ներդրողների ավելացում արդեն Հայաստանում։ Տեղագործության ոլորտում մեր երկրում հիմնական ներդրողը Միացյալ Նահանգները։ Հայաստանյան արտադրության դեղերի դեպքում արտահանման հիմնական շուկան այսօր ԱՊՀ-ն է։ Արտահանվում է տեղական ընկերությունների արտադրանքի 40%-ը։ 2014-ից արդեն, եթե չկիրառվեն GMP ստանդարտները, ապա այս շուկան ևս կփակվի մեզ համար։ Կան արդեն Հայաստանում մի քանի ընկերություններ, որոնք բավականին մոտ են այս GMP ստանդարտի ներդրմանը։ Սակայն այստեղ նաև հարց կա օրենսդրական համապատասխան դաշտի ձևավորման առումով, և կառավարությունը արդեն շրջանառության մեջ է, արդեն ձևակերպել է կառավարության որոշման նախագիծ, հիմնվելով Եվրամիության GMP ստանդարտի վերաբերյալ դիրեկտիվների վրա, և առաջիկայում կարծում եմ մինչև տարվա վերջ կառավարությունը արդեն կընդունի GMP ստանդարտի վերաբերյալ որոշում։ Տեղորակային ապահովության հարցերը մշտապես եղել և մնում են առողջապահության նախարարության կողմից իրականացվող քաղաքականություն առաջնահերթ խնդիրներից և նրա լուծումը ուղղված է բնակության համար դեղերի ֆիզիկական և տնտեսական մատչելիության բարձրացմանը, բարելավելով դեղերի շրջանառությունը, կարգավորող օրենսդրությունը դեղերի ստեղծումից մինչև օգտագործում։ Շուտով խորհրդարանը կքննարկի դեղերի մասին նոր օրենքի նախագիծը։ Հույս ենք հայտնում, որ օրենքի այս նոր նախագիծը կպատասխանի առաջադրվող հարցերին, ինչպես նաև լիարժեք կստեղծի դեղերի որակի ապահովման համակարգ, որը կերաշխավորի ելանյութերից մինչև վերջնական արտադրանքի որակը։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Հայաստանյան առաքելության փոխտնօրեն Ջոն Սեյունգը ևս կարևորելով GMP չափանիշին անցնելու գործընթացը նկատում է, որ մեր երկրում արտադրվող դեղամիջոցներն էլ կարող են մրցունակ լինել արտասահմանում, իսկ մինչ այդ խրախուսում է արտասահմանյան ներդրողների համար ստեղծված մթնոլորտը։ Անհրաժեշտ է, որ մեր դեղագործական ոլորտը կարողանա ներկայանալ համաշխարհային դեղագործական համայնքի նույն ստանդարտներով և գործի խաղի նույն կանոններով։ Ոլորտի բարեփոխումներին է անդրադառնում առողջապահության նախարարի խորհրդական Սուրեն Քրմոյանը։ Շահառումները բարեփոխումների դեղարտադրողներն են, որովհետև մենք նախատեսում ենք բարեփոխումների արդյունքում Հայաստանի Հանրապետությունում դեղարտադրության ծավալների աճ։ Անվտանգ, արդյունավետ, մատչելի մրցունակամաշխարհային դեղագործական շուկայում, ահա չափանիշներ, որոնցով պետք է առաջնորդվեն Հայաստանյան դեղարտադրողները։ Քրիստինե Սուկեսյան, Մելիք Խարիբյան, Էպիկենտրոն։